sei sos, jer tome spati sve, ote s njegove kovut kvelo spača banac, jer mi dani do svezi konfucijom, ajte ti ja svezi čare, si koja kari trunje, zoru čunje, pa kari ti ja sam me. Ožnuću je par, kor je vor tvo, je vok fuj se po, lažem je mištila bi djana sa mi djecama. Yeah.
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 Ցարայքս եւ հավատավոր ժողովուրդս ընդովան եւ սուրբ եւ պատվական խաչի վտկոյի խաղաղությամբ Տեր Փրկիասուցա հերևելի եւ աներևույթ շտամյայց արժանավորյա գոյությամբ հարավորելս քեզ ընդորդվո եւ սուրբ օգուտ այժմ եւ միշտ եւ ավիդյանս սավիդենից ամեն Մեծարգո մարսպետ սիրելի բարերար նորակառույց Սուրբ Գևորգ եկեղեցու հայր Գևորգի Գարիկ եւ Գևորգ Առաքելյաներ շատ սիրելի հավատավոր եւ հավատակից ժողովուրդ այսօր մեզանից յուրաքանչյուր ոք հոգու մեծ վերգրանք ու ուրախություն է ապրում այսօր իրավի պատմական օր է Աթարբեգյանի ողջ ազգաբնակության համար Քանզի Աթարբեգյանցին ունեցավ եւս մեկ աղոթքի տուն, եւս մի տաճար, որտեղ կարող է գալ իր հոգու աղոթները վերառակել արբարձյալն Աստված։ Բարձրացնել արբարձյալ Աստված մեր ազգի քաղաղության համար, մեր պետության հզորության համար, մեր եկեղեցու անսասանության համար, ձեր ընտանիքների համար, մեր բոլորի համար։ Սրանից երկար եւ ցիկ տարիներ առաջ մեր հավատքի հայր Գրիգոր Լուսավորիչը այսպիսի խոսքեր ասեց թե եկեք եկայք շինեսցուք Սուրբս Խորանս լուսով եկեք կառուցեք իմանալի Աստվածային Սուրբ Սեղան եւ այս
հրավերը կարտացվեց սրանից 1700 տարիներ առաջ, բայց այդ հրավերը ոչ միայն այն ժամանակվա համար էր, այլ բոլոր ժամանակների համար աժմյական։ Եվ այդ հավատքի սերմերը, այդ կոչի սերմերը պատմության ընթացքում թե Հայաստան աշխարհում ընկան և պտղաբերեցին, թե Արցախ աշխարհում և թե Սփյուռս աշխարհի։ Եվ տարբեր վայրերում վեր խոյացան, վեր հառնեցին եկեղեցիներ, տաճարներ և կերտվեցին շատ ու շատ խաչքարեր։ Եվ այդ հունդերից մեկն էլ ընկավ մեր շատ սիրելի Գարիգի հոգու մեջ, և այն որոշեց կառուցել այս գողտրիկ վայրում, այս բարսունքի վրա Աստծոտուն։ Ես վստահ եմ, թե մեզանից յուրականչուր ոք առիթ ունեցել է իր տունը կառուցելու, եկեղեցի վերանորոգելու և այլ կառույցներ կառուցելու, բայց շատ քչերին է բախտ վիճակվել, որ եկեղեցի վերանորոգեն, եկեղեցի կառուցեն, և Աստված այդ շնորը վերապահեց Գարիգին։ Աստծո համար աննար ոչինչ չկա, սիրելի ժողովուրդ, Աստված կարող է ոչինչից տաճարներ անձեռակերտ կառուցել, եկեղեցիներ կառուցել, հզոր պալատներ, բայց Աստված օրնեց մարդ արարածին և թողեց, որ մարդը նախընտրի և մարդը կառուցի եկեղեցի։ Եվ այս եկեղեցին կառուցելով Առաքելյան ընտանիքը մեծ բան արեց Աթարբեկյանի ազգաբնակչության համար, բայց Աստծո համար արեց այն, ինչ պարտավոր էր արել։ Մենք պատարագի ընթացքում հետևյալ խոսքերն ենք լսում, թե «Սկույզի քոյոց քեզ մատուցանեմ, Աստված քեզանից ստացածից քեզ էլ բաժինեմ անում»։ Իրոք Գարիգը Աստծուց տրված պարգևից մի փոքր բաժին էլ Աստծուն հանեց, և Գարիգը տառաբանկի մեջով է անցել, ուխտել է, որ կառուցի այս եկեղեցին, և Աստված օրնեց, և այն այսօր կառուցեց այս եկեղեցին, և իրավարդին հաստրեց։ Այս պատի առիթով ես, սիրելի աթարբեկյանցիներ, սիրելի հույրեր և ներկաներ, շնորհավորում եմ ձեզանից յուրականչուր մեկին, նաև ու շնորհակալություն հայտնում և բարերարից, և բոլոր նրանցից, ովքեր օգտակար եղան և կառուցեցին այս գողտրիկ փոքր մատուր եկեղեցին։ Թող այս եկեղեցին դառնա իրոք աղոտատուն մեր միասնագիտության շնորհիվ, որ այս օրվանից, եթե դուք ուշադիր եղաք, կարտացին քադուկ տողեր, որտեղ ասվում էր այս պահից այս քարերը պատահական քարեր թող չլինեն, այս քարերի առաջ խոնարհվողը, այս քարերի առաջ աղոտողը տիրոջ առաջ է աղոտում, տիրոջ սերը, օրհնությունը թող լինի բոլորիս վրա, աժմ և միշտ, և Ավիդյանս Ավիդենից, ամեն։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, ուրեմ Աթարբեկյանի պատմության մեջ մեկ էջ ավելացավ, և ամեն տարի այսօրը, օգոստոս 23-ը պիտի լինի ուխտի օրը Սուրբ Գևորգ մատուռ եկեղեցի։
Այսօր պատմական իրադարձություն է հիրավի տեղի ունենում Կոտայքի մարզի Հրազդան քաղաքի Վանատուր թաղամասում։ Հենց նոր մենք ներկա գտնվեցինք, ականատես եղանք Սուրբ Եղևոր եկեղեցու բացման արարողությանը, որի կառուցումը հովանավորել է Վանատուր թաղամասի բնակիչ մոսկվայաբնակ Գարիկ Արաքելյանը։ Բարեգործությունը մեր ազգային նկարագրի բաղկացուցիչ մասն է։ Մեր ժողովուրդը իր հերթին բազմիցս զգացել է այն աջակցությունն ու բարեգործությունը, որով կարողացել է դիմակայել դժվարություններին։ Բարեգործություն, այսինքն անհատույց օգնություն։ Բարերարների դարավոր գործունեությունը մշակութային, հումանիտար, սոցիալական, ինչպես նաև եկեղեցական շինարարությունը ունի հոգևոր արժեքները պահպանելու խնդիր, ապագա սերնդի համար նպատակ ունի ամրապնդելու սերը, նվիրվածությունը հայրենիքի հանդեպ, ինչպես նաև պատասխանատվությունը հայրենիքի հանդեպ։ Հայ մարդու նպատակը պետք է լինի հայրենիքի հզորացումը, և այս գիտակցումը պետք է փոխանցել սերունդներին, ինչպես արել են մեր ազգի մեծ բարերարները. Պողոս Նուպարը, Ալեքսանդր Մանթարշյանը, Գալուս Գյուլբենկյանը, Միքայել Արամյանցը, Լազարյան եղբայրները, Ալեք Մանուկյանը և շատ ուրիշներ։ Բարերարությունը ժամանակներ, ազգություն և սահմաններ չի ճանաչում։ Այսօր էլ մեր կողքին ապրում և գործում են անձինք, որոնց ամենօրյա քրտնաջան ու հայրենանվեր աշխատանքով կերտվում է մեր ժամանակների բարեգործության պատմությունը։ Եվ ահա այսօր մենք ներկա ենք նման մի ձեռնարկի։
Սուրբ Գևորգ եկեղեցին հիմնադրվել եւ օծվել է Կոտայքի թեմի առաջնորդ սրբազան Արաքել արքեպիսկոպոս Քարամյանի կողմից այս տարվա ապրիլի 14-ին։ Եվ ահա այսօր մեր արչեւ հառնում է այս հրաշալի կառույցը։ Եկեղեցու կառուցումը հովանավորել է, ինչպես արդեն ասացինք, բարերար, հարգարժան բարերար Գարիկ Արաքելյանը։ Նա եկեղեցին կոչել է Սուրբ Գևորգի պատիվ իր որդու Գևորգ Արաքելյանին, ձեռնարկը ստեղծվել է համատեղ որդու հետ։ Եկեղեցու ճարտարապետն է Արբակ Վիրապյանը։ Եկեղեցին կառուցել են Բջնի համայնքի բնակիչներ, Համբարձումյան Գերդաստանի անդամները, Վարդան, Վարազդատ, Արամ, Սամվել Համբարձումյանները, ողջունենք նրանց։ Նույն համայնքի բնակիչներ Կարեն Աբրահամյանը, Հովսեփ Հակոբյանը, Արմեն Ռուստոմյանը։ Եկեղեցու կավորն է Արմեն Արաքելյանը։ Այսօր մեր օրյա բարերարները իրենց ակտիվ գործունեությամբ կերտում են նոր պատմություն։ Կգա ժամանակ, եւ ապագա սերունդները կփարաբանեն նաեւ այսօր այստեղ ներկա գտնվող մարդկանց անունները։ Աստվածաշնչում հրաշալի տողեր կան։ Հարուստ է նա, ոչ թե նա, ով կարողություն ունի, այլ նա, ով նվիրաբերում է։ Կարծում եմ հրաշալի է ասված։ Այսօր ես ուզում եմ բոլոր հրազդանցիների եւ առհասարակ հայ ժողովրդի անունից երախտիքի խոսք ուղել բարերար Գարիկ Արաքելյանին։ Մենք բոլորս բարձր ենք գնահատում ձեր վեհանձն գործունեությունը, եւ դուք այն մարդկանցից եք, ովքեր գիտեն հոգեվոր եւ մշակութային արժեքներ ստեղծել այսօր, որը նաեւ վաղվանն է ապագայինը։ Եվ կարծում եմ արդեն պահն է, որ դուք ասեք ձեր խոսքը պարոն Գարիկ Արաքելյանին։ Նախ բոլորիցս շնորհակալ եմ, բարև ձեզ բոլորին, ոմանք չեմ տեսել։ Շատ ուրախ եմ։ Իրոք այսօր մեծ իրադարձություն ունեմ մեր բոլորի կյանքում։ Լինելով Արաքելյանների տոհմի ներկայացուցիչ, Հրազդանի Աթալվիկյանի թաղամասի բնակիչ, շատ երկար տարիներ երազել եմ, ու ես շատ հպարտ եմ, որ նման ռայոնում, նման գյուղում ունենք այս ձևի շինություններ։ Տարիներ ընթացքում փոքր մադուրը կառուցելու ժամանակ շատ նպատակներ դրեցի, շատ երկար տարիներ անցավ, այսօր դարձավ իրականացված։ Ու վերակառուցվեց, վերանվանվեց Սուրբ Գևորգ եկեղեցին։ Իկամո աստո, ամեն։ Բոլորից հետ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Մի բան էլ ավելացնեմ, այս եկեղեցին, որ կառուցվել է, ես միայն մի նպատակով եմ կառուցել, ու բոլորը թող իմանան, այս եկեղեցին բոլորի երեխաների առողջության համար եմ կառուցել։ Ոչ մի ծնող միշտ իրանց երեխեքին տենան առողջ, մեծանան, լինեն ազնիվ, իրանց ընտանիքներում շենացնեն, լավ երեխեք, ծնողներին գնահատեն։ Չէ, խոշ չունեմ ես։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ներողություն եմ խնդրում, այս կառուցելու ժամանակ իմ շնորհակալական խոսքը ունեմ շատ մարդկանցից, որ առաջօրվանից իմ կողքին են լինել։ Սկսած մեր բոլորի սիրելի ու սիրված Տիկին Համբարձումյանի ջանայից,
Armen Arakelyanits, առաջորդանից, որ իմ կողքին էլ է, միշտ իրեն ամեն ինչով ուղումներով, միշտ իմ կողքին էլ է. Սկսած մեր շինարարներից Վարդան Համբարձումյանից, մեր էլեկտրոցանցի ղեկավարությունից Հանձինես Ներսիսյան Հրաչիկից, մեր անվտանգությունից Խաչատրյան Լովայից, մեր Բադասարյան Օնիկից եմ շատ շնորհակալ, Հայրապետյան Հրաչիկից, Անտոնյան Հեծիկից և շատ-շատ-շատերը, ես բոլորից գոհ եմ։ Մեր Արզինիում մի լավ անձնավորություն անունը Հակոբա, ես շատ-շատ-շատ կուզենայի, բեմ կանչեի, դրանից շատ-շատ շնորհակալություն հայտնեի իրա, ան ոչ մի բանի այդ ձվի օգնության համար։ Հակոբ ջան, Հակոբ, ան շահախնդիր, Հակոբ, Արզնեցի Հակոբ, ու շատ շատերից ես շատ շատ գոհ ու շնորհակալ եմ, ու այսօր շնորհակալ եմ ձեր բոլորից, որ դուք իմ կողքին եք, ուրախանում եք, հպարտանում եք։ Մենք էլ կրկին ու կրկին շնորհակալ ենք ձեզ, պարոն Առաքելյան, այս հրաշալի կառույցի համար, և հոգեշնոր հայրերը համամիտ կարծում եմ կլինեն ինձ հետ, որ եկեղեցին ոչ միայն Աստծո տուն է, որտեղ մենք գալիս ենք առաստված, մեր աղոթքն ենք ուղում և այլն, այլ նաև մի ուրիշ խորուրդ ունի իր մեջ։ Այսօր 21-րդ դարում կարծես մարդիկ կղզիացել են, ավելի քիչ ժամանակ ունեն հանդիպելու, շփվելու, մերձենալու, և եկեղեցին այս տոնակատարությունները, այս առիթները ստիպում են, որ մենք հաջող հանդիպենք, շփվենք, իմանանք միմյանց ցավի, ուրախությունների ու հոգսերի մասին, այնպես որ հաջող այցելեք և թող Աստված պահապան լինի ձեզ բոլորին։ Ես ուզում եմ բեմ հարթակ հրավիրել բազմաթիվ եկեղեցիների շինարար ավակ վարպետ Վարդան Համարծումյանին, ով կարծեմ խոսք ունի ասելու, համեցեք։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր ասեք մենք մեծ ուրախություն ենք ապրում, մեծ ցնծություն, իմ կյանքում ես շատ-շատ եկեղեցիներ եմ կառուցել, ես եկեղեցին կառուցել եմ իմ ընկերոջ ծրագրով, սա իմ կառուցած եկեղեցին 12-րդ եկեղեցին է, որի համար ես գոյեմ իմ Աստծուց, որ ինձ այսպիսի շնորհատվել է, ու ես ծառայում եմ իմ ժողովրդին, իշկան եկեղեցիները, որ կառուցել եմ, միշտ բազմամարդ է եղել, ու ես հպարտանում եմ դրանը, որ մեր ժողովրդի մեջ դեռ հավատ կա, հավատում են ու կանգնած են իրանց բարերարների կողքին, ես դրա համար այս եկեղեցին, որ կառուցել եմ, շնորհակալ եմ իմ ընկեր Գարիտից, որը իմ ճանչի գրչի էջերի մեջ մի հատ է նորից ավելացրեց, ու ես դրանով ավելի ու ավելի եմ հպարտանում, Գարիկ ջան, շնորհավորում եմ քեզ, քո հետ մեզ գործի համար, քո հետ բարի սրտի համար, որ ամեն ինչ անում ես մեր հայազգի, մեր ժողովրդի համար, ու եթե ես եմ կառուցել, ես մենակ չեմ կառուցել, կառուցել եմ իմ եղբայրների հետ, նրանց եմ շնորհակալ, այսքան բան ժողովուրդ ջան, եմ նույն ժամանակ ասել, եթե ես 12 հատ կառուցել եմ, որից 3-ը մեր Արցախում եմ կառուցել, դա էլ ա պետք ասեմ, մեր հայ ժողովրդի համար, շնորհակալություն բոլորիցը։ Սիրելի հրազդանցիներ, այսօր մենք մեկ առիթ ևս ունենք նշելու, Քարվանսարա Պանդոկն Քարավանոց գրքի շնորհանդեսը, որի հեղինակն է Վանատուր թաղամասի բնակիչ, հայ պարարվեստի նվիրյալ, մշակույթի վաստակավոր գործիչ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր Մամվել Ռաֆայելյանը, և կարծում եմ հաղորդ ունի մեզ ասելու։
սիրելի քարվանսարեցիներ, սիրելի աթարբեկյանցիներ, սիրելի բարան վանատուցիներ, իմ համագյուղացիներ, այսօր իրոք մեծ տոն են մեր համար։ Իմ տարեկիցներից մեր Գարիկ Առաքելյանը կառուցել է մի աստծո օջախ։ Ես շուրջ 10-15 տարի սրտի թրթիրով հավաքել եմ իմ գյուղի պատմությունը, իմ մեծերի պատմությունը, մեր անցած ուղին, մեր տոմերը։ Անկան ուղղախ եմ, այսօր որ կանգնել եմ սրփի առաջ, սրփի դուր, սա մի կանգնած եկեղեցի է, թող այդ իմ գիրքը բոլորի օջախում լինի ևս մեկ եկեղեցի, կարդացվող եկեղեցի։ Այսօր մեր Գարիկ Առաքելյանի խնդրանքով ես կարացել եմ գրքից մի քանի կտոր բերել, մնացածը մի տասօրից հետո ժողովուրդ ջան կլինի, կարդացեք, անցնում եմ ձեր դատին, ձեր պատմությունը մեր Գալիկ Սերունդի համար է։ Գալիկ ջան, շնորհավորում եմ, շնորհակալում եմ եղբայրս, որ ասենք նմանատիպ սուրբ օջախ ևս ծնվեց մեր գյուղում։ Այն 5 եկեղեցիներից մեկն է, մնացել է 2 եկեղեցի, որ երկուսն էլ կառուցեք, կդառնա 5 եկեղեցի։ Շնորհակալություն։ Դե ինչ, կրկին շնորհակալություն։ Իսկ հիմա ձեզ հրավիրում ենք տոնական համերգի, որին մասնակցելու են հայ արվեստի մեր լավագույն երգիչ երգչուհիները և իհարկե հրազդանի ձեզ բոլորին հայտնի Նինահար պարային համույթը, որի գեղարվեստական ղեկավարն է Մանվել Ռաֆայելյանը, գլխավոր բալետմայստրը Արտյոմ Ռաֆայելյանը։ Նինահար պարային համույթը այսօր էլ պահպանում է իր անվանումը, այս տարածաշրջանի Նինահար, նոր ասելիքով, նոր ոճով, նոր խոսքով։ Եվ այսպես Նինահար պարային համույթ։
հարպարային համույթ։ Դժվար է պատկերացնել մեր ազգային երգարվեստը, տաղանդաշատ երգիչ, հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանի։ Բուրըն ծափահարություններով դիմավորենք Արսեն Գրիգորյան, մրո։ Ասոդոկրական սրբազան հայր, ես ուզում եմ շնորհավորել բոլորիս, այսօր մեծ տոն է բոլորիս համար, ոչ միայն այս գյուղի բնակիչների համար, այլ ամբողջ աշխարհի հայության համար, որովհետև ևս մեկ հայ առաքելական սուրբ եկեղեցի օծվեց և պիտի ծառայե մեր ժողովրդին և ինչպես մեր հարգարժան Գարիկ Առաքելյանը, մեր բարերարը արժի ծափահարել իրեն, ինչպես ասաց, թող որ ծառայի մեր երեխաների համար, մեր երեխաների առողջության համար, բոլորս մեր աղոթները հենց Գարիկ Առաքելյանի ընտանիքին։ Շնորհավոր լինի։ Հիմա բարելի են բոլորս, բոլոր ձեկերը բարձր։ Չեգավ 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 չե
Ստանը իրականացնում է մկրտության արարողություն, այնպես որ փոքրին չպասենք, որից հետո կշարունակենք մեր ելույթները։ Բեմահարթակում Արսեն Գրիգորյանն է, մրո։ Ձեր ծափահարությունները, ժողովուրդ խնդրում եմ ազատել հարթակը։ Oh, okay.
ասեմ, ստար քեզ գարնեմ, շատ պատեմ նաղասեմ, որովդս քեզ գարնեմ. Պարային ստուդիայի կրծեր տարիքային խմբի ցիլեր պարային համույթ դիմավորեք եւ տարածք բացեք, խնդրում եմ.
հանրային համույթ։ Իսկ այժմ ելույթի եմ ուզում հրավիրել մեր բեմահարթակներում միշտ սպասված անկրկնելի հանրապետության վաստակավոր արտիստուհի Լեյլա Սարիբեկյանին։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Իմ շատ սիրելի հայրենակիցներ, իհարկե ես այսօր այստեղ եմ մեծ ուրախությամբ, որովհետև այսօր վեր է հառնել մեր Սուրբ Գևորգ առաքելական եկեղեցին, որտեղ իմ ժողովուրդը, իմ հայրենակիցները ևս մեկ առաքելություն ունեն, իրենց աղոթքները բարձրացնեն առաստված, որպեսզի իրականանան իրենց ընտանիքի երազանքները, ձեր օջախի երազանքները եւ մեր երկրի երազանքները, որ մենք բոլորս ունենք մեր սրտում։ Ձեզ համար, իմ Հայաստան, շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Ես քո մանուկ ու ձեր գրկում, քեզ եմ երկում, իմ Հայաստան, քո լեռների լանջերին, քո խնկաբու երկիքներին, քո ծաղկավար քարոտ կրծքում երգեր ասեմ, իմ Հայաստան, դու շայ Քոխեն թողի գարնան կանչով, ծաղկեմ նորից, իմ Հայաստան, թողի ծաղկում վերեմ, իմ կարոտա սիրտը գերեմ, թողեն թանան թող պարանեմ ու երկ կարնան։ Համար, որովհետև այսպիսի ջերմություն աշխարհում միայն ունի հայը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, որ այստեղ ենք, բոլորս միասին ենք, և
դուք եք տոնսարքողը այս գեղեցիկ օրը, որովհետև դուք կարողանում եք ապրել այսպես հայավարի։ Ինչու՞, որովհետև միասնական ենք այս պահին։ Եվ ինչու ենք միասնական, որովհետև այս հրաշք պատերի ներքո մենք մեզ հայ ենք զգում եւ միշտ հայ ենք, քանի դեռ ապրում է մեր մեծ սերը առաստված ու մեր հայրենիք։ Այս պահին ուզում եմ բոլորս միանանք, բոլորի ձեռքերը տեսնեմ իրար միացած, որտեղ այս պահին պիտի ասենք, որ մենք ուժեղ ենք, միասին ենք, գնացինք, միասնության շուրջ բան, բոլորս միասին, նույնիսկ կարող ենք եկեղեցու շուրջը, բոլորս մեծ շրջան կազմել։ Thank you.
եւ սրանդնավ չճանաչողը, պիտի որ կարծի թե սա երկիրը մի հսկայական, վիթխարի աշխար, հայրենի հզոր, եւ իսկապես էլ սա երկիրը մեծ, վիթխարի աշխար, հայրենի հզոր։ Ես սիրով այս բեմահարթակը տրամադրում եմ ժողովրդական երգի անզուգական մեկնաբան Արսեն Գրիգորյանին։ Ասո։ Շնորհակալություն։ Բարի բոլորին, ես շնորհավորում եմ մեզ բոլորիս այս Սուրբ եկեղեցին ունենալու կապակցությամբ, շնորհակալություն Գարիկին Արաքելյան, շնորհակալություն Քավոր ջան։ Իսկ հիմա սիրով ուրախ երկերի շարան եւ հրավիրում եմ Պարելու։ Հա
շնորհակալություն։ Ներկայացնում մեր հանդիսության վերջին համարը, բեմահարթակում կրկին Նինահար համույթն է։ Thank you.
հարգելի հայրենակիցներ, մենք անգամ եւս շնորհավորենք Գարիկ Արաքելյանին, շնորհակալ լինենք այս սուրբ գոթողի կառուցման համար։ Թող այս եկեղեցին միավորի այս մարզի բոլոր բնակիչներին, թող աղոթատեղի դառնա, թող առողջություն, հաջողություն բերի մեր երկրին, ձեր շրջանին, ձեր տներին, ձեր օջախներին, եւ ամենակարևորը մեր հովանավորին, որ նրա ձեռնարկները շարունակվեն միշտ իհոգուտ ժողովրդի, հոգուտ իր հարազատների եւ հայրենակիցների։ Շնորհակալություն։